Քննադատեն Ադրբեջանին, ինչպես նշված է ՄԱԿ-ի միջազգային արտահայտության դատարանի փետրվարի և հուլիսի որոշումներում, պահանջեն Ադրբեջանից բացել Լաչինի միջանցքը և որպեսզի այդ միջանցքով ապահովի մարդկանց մեքենաների և բոլոր երկկողմ հաղորդակցությունը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները ունեն այդ հնարավորությունը, թե իրավական, թե քաղաքական, թե տնտեսական, ազդելու Ադրբեջանի վրա, որպեսզի միջանցքը բացվի, և այսօր շատ կարևոր է, որպեսզի մենք պահանջենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր անդամներից, որպեսզի չտապալեն իրենց քաղաքական այդ երկրների քաղաքական տարաձայնությունների պատճառով չտապալեն Ադրբեջանից Լաչինի միջանցքը բացելու պահանջով բանաձևը, քանի որ 120 000 մարդ կանգնած է ցեղասպանության եզրին։ Այդ մասին է նաև փորձագիտական կարծիք տվել միջազգային քրեական դատարանի առաջին դատախազը և նշել է, որ այն, ինչ այսօր կատարվում է Արցախում, դա ոչ այլ ինչ է, քան ցեղասպանություն, և երեկվա զոհի գրանցումը սովամահությունից հենց այդ ցեղասպանության մասին վառ կներեք այդ արդարության, բայց ապացույցն է։ Ես խնդրում եմ բոլորին հնարավոր բոլոր միջոցներն օգտագործել, թե ճնշելու, թե պահանջելու բոլոր միջազգային հեղինակություն և տեղական հեղինակություններից, թե իշխանություններից, թե բոլոր այն անդամներին, որոնք որևէ ձևով այս հարցին կարող են անդրադառնալ և որևէ ազդեցություն ունենալ, որպեսզի վերջապես բացվի կյանքի ճանապարհը, այստեղ մնացած մեզանից շատերը կարողանան վերադառնալ տուն, և որպեսզի այդ վերադարձը չլինի ուշ, որպեսզի ինչպես երեք շարունակվեն մահվան դեպքերը Արցախում։ 120 000 մարդուց արդեն ունենք մեկ զոհ, փաստորեն այս պահին մենք ունենք արդեն 119 999 մարդ, և այդ թվերը զուտ թվեր չեն, դրանք մեր հարազատներն են, մեր ընտանիքները և Արցախի հայ ժողովուրդը։ Խնդրում եմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից պահանջել, որպեսզի այսօրվա նիստը առավելագույն արդյունք ապահովեն այսօրվա նիստից հետո, որպեսզի Ադրբեջանը կասեցնի իր ցեղասպան քաղաքականությունը։ Խնդրում եմ, կներեք, չեմ կարող առանց ուզվելու խոսել այդ մասին։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն նշեցին, երեք Արցախում գրանցվել է առաջին սովամահության դեպքը։ Ինչպես գիտենք, այսօր սպասվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ, և մենք հավաքվել ենք մեր ձայնը լսելի դարձնելու, որ հայ ազգի հետ հերթական ցեղասպանությունն է տեղի ունենում։ 100 տարի առաջ, 100-ից ավել տարի առաջ նույնն է տեղի ունեցել և ամբողջ աշխարհը լռել է։ Հետո հարյուրավոր տարիներ հետո, գուցե խղճի խայթից, գուցե իրենց քաղաքական շահից, քաղաքական առևտրից ելնելով, սկսել են ճանաչել հայոց ցեղասպանությունը, բայց դա արդեն ոչ մեկի կյանքը չի փրկել։ Հենց այս պահին ևս մեկ ցեղասպանություն տեղի է ունենում Արցախում։ Երեք եղել է սովամահության դեպք, այսօր ՄԱԿ-ին իր չծնված երեխային է կորցրել շտապօգնության մեքենա չլինելու պատճառով, որովհետև վառելիք չկա։ Չսպասեք ևս 100 տարի և սկսեք ճանաչել Արցախի ցեղասպանությունը, մեզ դա պետք չէ, հենց հիմա, հենց այսօր դուք ունեք այդ հնարավորությունը կանխելու ցեղասպանությունը, բոլոր գերտերությունները ունեն հնարավորություն բռնելու Ադրբեջանի ցեղասպան ձեռքը, թույլ չտալու, որ նոր ցեղասպանություն լինի։ Թող ամբողջ աշխարհը հումանիզմից է խոսում, ժողովրդավարությունից է խոսում, մարդու իրավունքներից է խոսում, ոչ միայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իհարկե առաջին հերթին նրանք, բայց նաև ամբողջ աշխարհը պետք է խոսի, որ նոր ցեղասպանություն է տեղի ունենում Արցախում, մարդիկ սովամահ են լինում։
Երեխաները թերսնված են, վիժման դեպքերն են ավելացել, հենց այս պահին նոր ցեղասպանություն է տեղի ունենում, ու աշխարհի մեծ երկրները, գերտերությունները լռում են իրենց քաղաքական շահից, քաղաքական առևտրից ելնելով։ Եթե խոսում եք հումանիզմից, խոսում եք մարդու իրավունքներից, խոսում եք ժողովրդավարությունից, բարի եղեք, դրա միայն ձևական մասը մի ապահովեք, ապահովեք նաև իրական մասը, ապացուցեք, որ գոյություն ունի մարդու իրավունքներ, որ միայն ընտրյալների համար չեն այդ մարդու իրավունքները։ Ինչպես նաև հորդորում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի երկրներին, Հայաստանի Հանրապետությանը, մատնանշելով ցեղասպանության դեպքերը, անելանելի վիճակը Արցախում, ցույց տալ, որ արցախահայության գոյությունը Ադրբեջանի կազմում բացառվում է։ Թույլ տալ, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, նշանակում է արտոնել նոր ցեղասպանություն։ Կանգնեցրեք, դադարեցրեք Արցախի ցեղասպանությունը։ Եկեք մեր գոնե այսքան այստեղ եղած մարդկանցով մեր ձայնը լսելի դարձնենք, որոնք Stop Genocide! Stop Genocide! Stop Genocide! Stop Genocide! Stop Genocide! Հարգելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում բոլորին միավորվել Արցախի գաղափարի շուրջ։ Եթե ոչ այսօր, այլ ես, ինչպես տեսնում եք, օրեցօր իրավիճակը Արցախում ավելի վատանում է։ Հումանիտար աղետի հետևանքները օրեցօր մարդիկ իրենց մաշկի վրա են զգում։ Այսօր երեք մահացել է ինչ-որ մեկիս հարազատը, առևանգվել են մարդկանց հարազատները, Վերայի հայրիկը, վաղը կարող է լինել իմ հայրիկը, աստված շանի, կամ մյուսի եղբայրը, մյուսի մայրը կարող է վատանալ, ու այսպես շարունակ։ Ու եթե այսօր մենք ոտքի չկանգնենք, միասնական չլինենք Արցախի շուրջ, ապա վաղը կորցնելու ենք Արցախը և արդեն ուշ է լինելու, պայքարելու։ Ուրեմն կոչ եմ անում բոլորիս միավորվենք Արցախի շուրջ, պայքարենք մինչև հաղթանակ։ Ու մենք այսօր հավաքվել ենք այստեղ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի դիմաց, պահանջելու, որպեսզի այն անվտանգության խորհուրդը նիստ է հրավիրելու Բերձորի միջանցքի հարցով։ Մենք այսօր այստեղ ենք մեր հայրենակիցների կողքին, որպեսզի բարձրացնենք այն հումանիտար աղետը և այն խնդիրները, որոնք Արցախում են, այն սովամահության դեպքը, որտեղի է ունեցել, երեխաների մահը, հղիների ուշաթափությունը, մարդկանց անելանելի իրավիճակը։ Ադրբեջանը կոպտորեն խախտում է մարդկանց կենսական իրավունքները, կոպտորեն խախտում է միջազգային մարդասիրական իրավունքի բոլոր կետերը, և աշխարհը լուր է, քաղաքակիրթ աշխարհը լուր է, իսկ Արցախում Ադրբեջանը իրականացնում է էթնիկ զտման և ցեղասպանական քաղաքականություն։ Եկեք բոլորով միավորվենք և կանխենք այս քաղաքականությունը Ադրբեջանի։ Stop genocide in Artsakh! Stop genocide in Artsakh! Stop genocide in Artsakh! Սիրելի արցախցիներ, մենք այստեղ բոլորս ձեր կողքին ենք։ Արցախ! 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 Արցախ!
Բազմաթիվ մակարոնների միջով են կանցել։ Ինչեր ասես, չեն տեսել մեր ծնողները։ Բայց ունեցել ենք պետականություն եւ պետականություն ունենալու ենք։ Միայն մեր համար պարքարի, ամուր կամքի եւ միասնականության շնորհիվ։ Մեր միասնականությամբ մենք կարող ենք հաղթել։ Միասին հանուն Արցախի։ Արցախ! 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 Սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ հավաքվել ինքնանպատակ չէ։ Մենք բազմաթիվ անգամներ հավաքվել ենք բազմաթիվ կառույցների դիմաց, մեր պահանջը միշտ նույնն է Արցախի ապաշրջապակում, եւ այսօր եկել է հասել մի փուլ, երբ ՄԱԿ-ը իր գործառույթը կատարել է, այսինքն հրավիրել է անվտանգության խորհրդի նիստ, եւ անվտանգության խորհրդի մշտական 5 անդամները գրեթե բոլորը բազմիցս տարբեր երկրներում, տարբեր հրապարակումներում իրենց դիլքորոշումը հայտնել են, որ Արցախի միջանցքը բացելու, բացելը այլընտրանք չունի եւ պետք է բացվի։ Հիմա այժմ հնարավորություն է ընձեռվել այդ անվտանգության անդամ 5 երկրներին միասնաբար արտահայտել այդ դիլքորոշումը, եւ մենք այսօր այստեղ հավաքվելով եւս մեկ անգամ մեր հորդորը, մեր պահանջն ենք հղում այդ անդամ երկրներին եւ հույս հայտնում, որ այսօր մենք կունենանք մեր սպասելի որոշումը եւ վերջապես Արցախը այս բազմաթիվ չարչարանքներից հետո կապաշրջապատում։ Հակառակ դեպքում մենք կամ այսօր կունենանք պատկեր, որ ՄԱԿ-ի անդամ հիմնական, այսինքն անվտանգության խորհրդի հիմնական անդամ 5 պետություններից կամ կլինեն պետություններ, ովքեր իրենց վարքագծով, իրենց դիլքորոշումով դեմ կլինեն մեր այս արդար պահանջին, եւ վստահաբար դրան կհետևի մեր պատասխանը համապատասխան երկրներին, այսինքն այդ բոլոր 5 անդամ երկրները Հայաստանի հետ ունեն դիվանագիտական հարաբերություններ, ունեն ներկայացուցիչներ, եւ արդեն պահանջը կլինի ավելի թիրախային, եթե Աստված մի արածե այսօր Արցախանպաստ որոշումը չկայացնի։ Շնորհակալ եմ։ Արցախ ապրի, Արցախ ապրի, Արցախ